Ti amar në era zore, bëja na me cek t'i kinë zore, men. Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, գոնե 2007 թվականից ես ինքս առնվազն մի քանի կառավարության ծրագրերի ներկայացմանն եմ ներկա եղել, երբեմն դեժավյուի տպավորություն է։ Գեղեցիկ բարեր, մոտավորապես նույն տեքստերը, կոռուպցիա մենաշնորհ ստվեր, պայքար, անելու ենք այս, անելու ենք այս, անելու ենք այն։ Ես չեմ հանդիպել կառավարության մի ծրագրի, որտեղ ասված լինի, գալու ենք զբաղվելու գանձագողությամբ, գալու ենք երկրի տնտեսության ողնաշարը քանդելու, այս չենք անելու, այս չենք անելու, այս չենք անելու, բոլոր ծրագրերն էլ եղել են լավ, մի քիչ լավ կամ վատ գրված, դա էլ կախված է եղել նրանցից, ովքեր գրել են այդ տեքստը, մի քիչ ավելի կներեք ռաբիզ, լալ լա առաջ կամ մի քիչ ավելի ինտելեկտուալ այսպես շարադասությամբ, բայց մեծ առումով, բովանդակային առումով այդ տեքստերը իրարից առանձնապես չեն տարբերվել։ Իդեպ կախարդական փայտիկի մասին պատմությունները բոլոր նախորդ վարչապետերից լսել ենք, նախորդից, նրա նախորդից, ձեզանից։ Մենք կախարդական փայտիկ չունենք, բացարձակ պետք չի կախարդական փայտիկ ունենալ առկա վիճակը շտկելու համար։ Այստեղ բազմաթիվ անգամներ ասվեց, ինչ պետք է անել, թույլ չտալ բյուջեագողություն, այդ ատկատ արդեն մեր մենթալիտետի մեջ մտած արմատացած բառը, առանց որի պետական համակարգը չի պատկերացնում իր գոյությունը։ Հիմա 2017-ի բյուջեն են գծագրելու, նորից աժոտաժ է սկսվելու, ահա այս հատվածում նստած պատգամավորների մեջ բերելու են ամեն մեկը իրանց գյուղի, դպրոցի, իրանց, որտեղ արժևում էր խորհրդարանական ընտրությունը, պիտի բյուջեով ինչ-որ բան անեն, որ իրենց ռեգիոն նում ասեն, դա իրենք են արել, դա էապես նվազացնելու է ընտրությունների ժամանակ իրենց ծախսերը։ Հիմա կտեսնենք, եվ ի դեպ այդ մեխանիզմում հրաշալի աշխատում է ատկատի փայլուն կատարելագործված ինստիտուտը, կապրենք կտեսնենք հիմա ինչ ճակատագրի կարժանանան այս հատվածում նստած պատգամավորների առաջարկները և այս հատվածում նստած պատգամավորների առաջարկները, հատկապես նախընտրական այս տարում, դա կլինի քննություններից մեկը, կրկին բազմաչարչար կախարդական փայտիկի մասին։ Ես չեմ կարծում, որ կախարդական փայտիկ է պետք հայտնաբերելու, թե ովքեր են անձիկ, ովքեր մոնոպոլացրել են Հայաստանի տնտեսությունը, մի մասը ստեղ են նստած, մի մասը էստեղից դուրս են, բարդ է դրանց դեմ պայքարել, քարելը, անկեղծորեն եմ ասում, բարդ է։ Ինչու է բարդ, պարոն վարչապետ, որովհետև այդ այն մարդիկ են, ովքեր նպաստում են իշխանության վերարտադրությանը։ Հիմա դուք կունենաք այդքան վճռականություն կտրելու այն ճյուղը, որի վրա նստած է իշխանությունը, եթե կունենաք, ինչպես ասում են, no comment, ես առանձնապես լավատես չեմ, որովհետև ես իրատես մարդ եմ, որովհետև եթե դուք փորձեք կպնել մոնոպոլիստներին, այստեղ նստած, ովքեր 2017 թվականի ապրիլի 2-ին գրանդիոզ ընտրակեղծիքներով ապահովելու են իշխանության վերարտադրությանը, ես չգիտեմ, թե ձեզ հետ ինչ կլինի, անկեղծ ասած, ձեր անվտանգության, բայց եթե դուք պատրաստ եք դրան գնալու, կտրել այն ծառը, որի վրա ճյուղը, որի վրա նստած է այս իշխանությունը, մենք պատրաստ ենք լինելու ձեր դաշնակիցը, որտեղ բոլոր նրանք, ովքեր այսօր ունեն արտոնյալ դիրք Հայաստանի տնտեսության մեջ, բոլոր նրանք այն անձիկ են, ում վրա, որոնց վրա խորհրդարանական, նախագահական ընտրությունների ժամանակ դրվում են մարզեր, դրվում են թաղեր, համայնքներ, ռեգիոններ, բան նրանք պետք է ասեն, բա որին զրկում ես արտոնյալ կարգավիճակից, ուրեմն ինձանից համապատասխան քվեներ չպահանջեք, սա է։ Այնպես որ ես էլ եմ ասում, անորսալի ջոյի պատմությունը չսարքենք, բոլորս էլ գիտենք, որտեղ է ստվերը, բոլորս էլ գիտենք, ովքեր չեն մուծում իրենց հարկերը, բոլորս էլ գիտենք, որտեղ է կոռուպցիան և որտեղ է մենաշնորը։ Եվ սրա համար պայքարելու, այս ամենը հայտնաբերելու կարիք չկա, այս ամենը վաղուց հայտնաբերված է, վաղուց արձանագրված է, մնում է մեկ բան, ձեզ թույլատրված է, ես չեմ կասկածում ձեր իսկապես բարի ցանկությունների վրա, ես չեմ կասկածում, որ դուք եկել եք իսկապես այդ խնդիրները լուծելու, ձեզ թույլատրված է կտրել այն ճյուղը, որի վրա բազմել է այս տարիներին իշխանական համակարգը, թե ոչ, սա է հարցի արժեքը, թույլատրված է, կտեսնենք, եթե իշխանությունը այդքան գնալու է ինքնազոհության, ինքնահրկիզման, որ իր հիմնական գործիքներին հանձնելու է և ասելու է, եկեք գնանք հավասար դաշտ, միգուցե ես եմ
եսեմ այսպես շատ իրատես, միգուցե պետք է լինել մի քիչ ռոմանտիկ, ինչպես դուք եք ասում, հավատալ երազին, որ իդպիսի երազ մեր իրականության մեջ հնարավոր է, կապրենք, կտեսնենք, ես չեմ հավատում, անկեղծ ասած. Ինչ ես անդրադարձա Մաքսային այդ տարբեր պապկաններին, անկեղծ ասած այդ ոլորտում ես մասնագետ չեմ, բայց ինձ ասացին, որ այդ պապկաններից մեկում այնքան է այլ ապրանքի, այլ ապրանք ներկրվել, բայց սխտոր, որտեվ երևի ավելի էժան է, չգիտեմ, սխտորը, այնքան է սխտորի այդ թղթեր եկել, որ Չինաստանի և Հնդկաստանի բնակչությանը միասին մի քանի տարի հնարավոր կլներ սխտորով ապահովել, բայց իրականում սխտորի փոխարեն բացարձակապես այլ ապրանք ներկրվել, և որ մի չինից էլ չեմ խոսում, այլ մի քիչ ավելի բարձր գործարարի մասին խոսում ես, նա ավելավ է գնա դժողքի դուրը, քան Մաքսային կամ Հարկային մարմինների հետ հարաբերվի, Դանթեի այդ ամբողջ դրախ դժող քավարանով կանցնի, մենակ իրան չուղարկեն այդ Հարկային Մաքսայինի դուրը. Ատկատների մասին ասեցի, եթե ձեզ հաջողվի ատկատների բարի ավանդույթը թարգել, որտեվ մեզանում ինչի են մարդիկ ցանկանում լինել նախարար, փոխնախարար, իրենց ձևակերպումն եմ ասում, որ մի քիչ էլ մենք լավ ապրենք, այսինքն ոնց են լավ ապրելու, բյուջեի հաշվին, իսկ բյուջեի հաշվին ոնց են լավ ապրելու, գողանալով, զբաղվելով պարզ բյուջեագողությամբ և գանձագողությամբ։ Իմ ընկերները այստեղ խոսեցին իշխանության կուսակցության կողմից բոլոր պետական ապարատներ, դպրոցներ, մանկապարտեզները օկուպացնելու մասին, իհարկե համաձայն եմ։ Հիմա փորձեք ճեղքել որևէ հաստատություն, որտեղ բոլորը հանրապետական են, վստահեցնում եմ ձեզ, Լենինգրադի բլոկադան, չգիտեմ, Կուրսկի դուգան ավելի հեշտ է հնարավոր լինել ճեղքել, քան այն կառույցները, պետական կառավարման կամ դպրոց, մանկապարտեզ, որտեղ ծայրից ծայր բոլորը հանրապետական են։ Կարող այդպես լինել, որ բոլոր տաղանդավոր մարդիկ հանրապետական են, անկեղծ ասած ես նման վիճակագրություն չունեմ, նման սոցիոլոգիական հարցում էլ չենք պատվիրել, նման տեսլականի էլ ես մի քիչ քիչ եմ հավատում։ Այնպես որ և ամենակարևոր խնդիրներից մեկը արտաբյուջեն, կոռուպցիայի և պարզապես բեսպրեձելի անսահմանափակ աղբյուր, ես նույնիսկ անիմաստ եմ համարում նշել, որ արտաբյուջե հասկացողությունը պիտի միանշանակ վերանա, կարմիր գծերի և այդ արագաչափերի մասին խոսեցին, դա բացահայտ բացարձակ թալան է, կկարողանաք դուք այդ թալանը կանգնեցնել, իմանալով թե դրանց հետևում ովքեր են կանգնած, երբ որ այս պարզ մի քանի քայլերը կարվեն, այդ ժամանակ իմաստ կունենա խոսել, կարողանալու եք դուք կտրել այն ճյուղը, որի վրա նստած էիս արատավոր ամբողջ համակարգը, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բայց եւ այնպես քաղաքական բարեկրթությունը պահանջում էր, որ բարի երդ ցանկանայիք կառավարությանը։ Էլինար Վարդանյան, համեցեք Տիկին Վարդանյան։